Մարտի 28-ին Գյումրու մարզամշակութային կենտրոնում մեծ շուկով տոնվեց Գյումրու պարարվեստի ոլորտի երախտավոր Համլետ Հակոբյանի ծննդյան 70 և աշխատանքային գործունեության 50-ամյա Հոբելյանը։ Վարպետին շնորհավորելու և ողջունելու էին եկել մարզի պարային խմբերն ու նրան կերները։ Համլետ Հակոբյան, պարարվեստի վարպետ, պարուսույց մանկավարժ, մեկն է պարարվեստի երախտավորներից, ով հայկական պարային արվեստը ներկայացրել է աշխարհի տարբեր բեմահարթակներից և իր փորձը փոխանցել սերունդներին։ Ներկայում 70-ամյա գյումրեցի պարուսույցի 50-ամյա աշխատանքային վաստակը բարձր է գնահատվում, ինչպես իր ընկերների, այնպես էլ սաների կողմից։ 30 տարի աշխատում եմ Համլետ Հակոբյանի հետ, որպես գնահատում եմ իրեն որպես լավ մարդու, լավ արվեստագետի, լավ ընկերոջ։ Համլետ Հակոբյանին ճանաչում եմ հենց 80 թվականից, երբ ծնողներս ինձ տարան Փարի։ Առաջի իմ ուսուցիչն եղել Համլետ Հակոբյանը, իմ վարպետ եղել։ Այսօրվա շնորհք, այսօրվա պարը, որ ես գիտեմ իմ դիտելիքներով, վստա Համլետ Հակոբյանի շնորհքն է։ Համլետ Հակոբյանը եղել է մեր խմբի սյուներից, որ նոր Շաբոյան աղասու պարը բազմաթիվ բեմահարթակներից ներկայացրել է ամբողջ աշխարհում։ Բանիմաց գիտակ մարդ է, խելացի և կազմակերպող։ Մարզի պարային համույթները սիրելի վարպետին շնորհավորեցին պարի լեզվով, ներկայացնելով տարբեր պարային համարներ։ Համլետ Հակոբյանի ստեղծագործ աշխատանքը արդարվաստակն ու հարգանքը թե մեծերի, թե փոքրերի նկատմամբ երախտագիտության զգացում է առաջացնում, նշում են վարպետի սաներն ու ընկերները։ Ես որ Արտիկի լավագույն քաղաքացին եմ, ես մեկ-մեկ շփոթում եմ, ինքը գյումրեցի է, Արտիկցի է։ Միասին պարել ենք, միասին աշխարհ ենք մանեկե, միասին ընկերություն ենք անում, հիմա նշում ենք 70-ամյակը։ Եվ պատահական չէ, որ բազմավաստակ պարուսույցն իր ծննդյան 70 և աշխատանքային գործունեության 50-ամյա Հոբելյանի արթիվ պարգևատրվեց Գյումրու ոսկե մեդալով։ Գյումրի համայնքի ոսկե մեդալով պարգևատրվում է Աղասի Շաբոյանի անվան պարային անսամբլի բալետմայստեր հանրապետական մրցույթների դափնեկի Համլետ Համբարձումի Հակոբյանը։ Համլետ Հակոբյանը որքան հուզված էր, նույնքան էլ երջանիկ, և համոզված է, դեռ շատ անելիքներ ունի։ Ես պահին ես շատ ջայլած եմ, շատ անելիք ունի, ինչ որ չեմ երել, պետք է ունեմ։ Պետք է ապացուցեմ, որ 70 տարեկան մարդն է կրնա, շատ բաներ որ քչերի չեն ունենա։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։